Հարգելի քաղաքացիներ, ես Սերատապ։ Հարգելի քաղաքացիներ, ես ստիպված եմ Հրատապ Live մտնել, որովհետև քիչ առաջ տեղեկություն ստացանք, աննախադեպ տեղեկություն ստացանք ձերբակալվածների պահման վայրից, երբ այսօր ազգային ժողովի երկու պատգամավորներ ընդդիմադիր իհարկե այցելել են երեք հայտնի միջադեպի հետևանքով ձերբակալված Սամվել Վարդանյանին, և Սամվել Վարդանյանը տեղեկացրել է նրանց, որ երեք ձպվ գնալու ճանապարհին զանգեր են գալի, կներեք, երեք ձպվ գնալու ճանապարհին ավտոմեքենան այն վարողները կանգնացրել են, դուրս են եկել մի պահ իբր բնական կարիքները հոգալու նպատակով, և մի քանի դիմակավորված անձ անմիջապես նրան դուրս են հանել մեքենայից և սկսել են դաժան ծեցի ենթարկել, այդ թվում նաև սպառնալիքներ և այլն, այս պահին չեմ շարունակում։ Ես պահանջում եմ անմիջապես ավտոմեքենայի շարժը տեսագրություններով ֆիքսել, թե ոնց որտեղից են սկսել, ուր են գնացել, հատկապես սկզբնական հատվածը անմիջապես այդ տեսագրությունները պետք է դառնան քրեական գործի մաս։ Սամվելի վերական որոշ նաև հետքեր մարմնական վնասվածների, և ոչ միայն, նկատի ունեմ նաև հագուստի մասով, և սա ուղղակի բանդայի իշխանությունների կողմից արդեն բանդաներ ձևավորած լինելու, ես չեմ ասում ընդդիմադիրների, այլ հայկական արժեքներ պաշտպանող մարդկանց նկատմամբ բանդա ձևավորելու մասին է խոսում։ Ես հիմա ուղղակի զբաղվածության պատճառով ինքս չեմ կարող սրանով զբաղվել, բայց սրանով զբաղվում է իմ գործընկեր Վարազդատ Հարությունյանը, երեք միասին ենք, և ես իհարկե քիչ անց այս հարցին կմիանամ։ Այս պահին խնդրում եմ ինձ այլևս լրացուցիչ տեղեկություններ չխնդրել, այսքանն են տեղեկությունները, և ուրեմն ազգային ժողովի պատգամավորները վստահ եմ շատ ավելի մանրամասն դրա մասին կխոսեմ, որտեղ նրանք են եղել են մարդիկ, ում փոխանցել է Սամվել Վարդանյանը երեկվա այս բանդիտական հարձակման մասին տեղեկությունը։ Սա խոշտանգում է, սա բանդա ձևավորելու մասին տեղեկություն է, սա Հայաստանի, չգիտեմ, գնահատականները թողնում եմ ձեզ։ Այսքանը։